մի օր էլ կարող է նեղանակ իրարից, բայց սենց բան են անում։ Մենք մեկա երկար չենք մնալու միասին։ Չես ուզում, չէ՞ տեսնես իրեն։ Չէ, այս աճանիշ տեսնեմ, երեկ ուղակի տակացածայի դրա համար տեսկալ եղավ։ Մերին ինձ թարս պահելի ես հիշում, որ մեջների տղեն մենակ ես եմ։ Ինչ հասկանանք, ես ո՞վ եմ քո տանը, ո՞վ ա, ում կարգավիճակով, եթե ես տեղ եմ, հա՞։